Ի դավաճանություն, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Փորձել ենք չխոսել, բայց այս արցի մասին, այս ամենի մասին պետք է շուտապույտ մինչև աղվա միտինգը էր, թե ինչ էին ավակում գնալները դիմանակ այս ամենի մասին։ Բացի դա թողներեն այն ծնողները, որոնք դիմել են մեր տղաներին, թե ինչի չեմ ես ֆիլմերում իրենց զողված հիվանդ երեխաների ցուցադրում հենց այսօրվա համար, որ դարձան անտեղի զոհեր, իմանալով հանդերձ ես գիտեի, որ ինչով է ավարտվելու այս ամենը, բայց եթե սկզբում գրեիք, ասեին դավաճան է, բայց ամենայն դեպս զգուշացվել է ամեն հարցի մասին, որ ինչ է կատարվում իրականում։ Համար մեկ դավաճաններ, գիտեք, ով է կագեբեի լրտես, Մասադի անդամ կինը, Ստամբուլի արևելյան մասոնական խմբի անդամ, Հայաստանը քանդող ավերող գլխավոր ճարտարապետը, ճարտարականդը ավելի ճիշտ ասած, քանդեց ավիրեց 1200 գործարաններ ու ֆաբրիկաներ խոշոր չհաշված մանրերը, բոլորը ջրիգին վաճառվեց Թուրքիային և Իրանին, 1 միլիոնանոց $1 միլիոն արժողությամբ ստանոկը վաճառում էին Պարսկաստանին, 2 կաշվե կուրտկաներով, այն ամենը ինչ կատարվեց այդ սարսափելի տարիներին, մութուցուր տարիներ, մեզ պետք է 700,000 մարդ մեզ համար աշխատեն, մեր դեմ խաղ չկա, և չթողեց ավելի մեծ տարածություններ գրավել, որպեսզի այսօր մոտենայինք այսօրվա սահմանին, ոչ թե ամբողջ այսօր էլ Նիկոլը տուրը տար։ Ռոբերտ Ումուդովը, Բաքվի կագեբեի ուսանող, ազգությունը ընդհանրապես լրիվ պարզ չէ, և դա կեղծիք է, որ սրանք բոլորն էլ հայեր են, և երկրորդը մի անձնավորություն, որը հայտարվում է, Հայաստանում տղամարդ չկա, իմ դեմ դուրս գա և 20,000 բլիցեքի հետևից այդ արտահայտությունն անում է, այսօր նա պետք է փակի տակ լիներ, Նիկոլ Փաշինյան, ոչ թե այսօր ազատության մեջ, նույնը այս երեքը։ Սերժ Նարիմանով, որը սրանցից ամենաճարպիկը գտնվեց և փայլուն ձևով կառավարությունը հանձնեց Նիկոլին, որպեսզի այդ ամբողջ խայտարագությունը Նիկոլի գլխին կոտրվի, և Նիկոլը, ինչպես նշել են փողասեր, ամեն քայլի հնարավոր է գնար, և գնաց այդ հիմար քայլին կործանելով իր ընտանիքը, կործանելով Հայաստանը, նույնիսկ հորն եմ դիմել ֆիլմով, որ տղայի հետ պահի այդ ամեն ինչից, 200 միլիարդ ԱՄՆ դոլար հանքերից և ծախված այդ գործարաններ, ֆաբրիկաներ և Հայաստանում գործող ամեն ինչից դուրս չմտնելով, կրպանել են սրանք և իրենց կատարածուները, մոտ 120 ընտանիք Հայաստանում, չհաշված, այս մասին նաև պետք է իմանաք, Սովետական Միության տապալումից դեռ առաջ միակ սովետական տարածքում գտնվող միլիոնատերը, դա մորացան նոզգանունը, Ջիլավյաններ, Սերժ Ջիլավյաններ, գյուլակարակցի, որին Լևոնը և Վանոն ոչնչացրեցին և տեղադրեցին Աբրահամյան, մյուսներ, այդ բոլորին, որոնք Հայաստանի ցանված փողերով այնտեղ կատարում են այդ ամենը, բայց դա նրանց գումարները չէ, դրա համար բացի հայ ազգը արտասահմանում գտնվող այդ 8 միլիոն մարդիկս, որոնք օգնեցին Հայաստանին, բացի դրան, ոչ մեկ այդ միլիարդատերերից 100 միլիոն, 200 միլիոն, 5 միլիարդ ոչ մի գումար չի ներդրել այսօրվա խայտառակ պատերազմը, որպիսի մենք հաղթեինք։ Եվ ի՞նչն է այստեղ հարցը։ Հարցը նա է, որ սրանք նույնպես պատիվ չունեն, ինչպես նաև Նիկոլը։ Եթե սրանք պատիվ ունենային, ապա իրենց ծաղրածուների հետ միասին, կասեին, իրենց լեզվով ասաց,
կցվում ենք 1 միլիարդ գումար, անմիջապես գնում ենք Ռուսաստանից, Չինաստանից, Իրանից այսքան զենք և այդքան հայ զինվոր չեր մահանա, և մեր դիրքային առավելությունների շնորհիվ մենք կարող ենք այս պատերազմը տեղափոխել Ադրբեջանի ճակատ, բայց պատճառ եմ բռնում ՆԱՏՕ-ի երկրորդ ուժգնությամբ զորքները մեր դեմ կրում, կարծես Թուրքիան մարզ մոլորակում էր, իրենք չգիտեին, որ մի օր այդ օրը գալու է և ավելի խայտառակ օրել գալու, նորից աշխարհը լռելու է Հայաստանի կործանման պատճառով, վերջում կխոսեմ, և լուր աննասունի պես ամեն մեկը մի մարախ էր մտել, բացի դա ինչ էին նաև նրանք կատարում, և վերջի տականք սրիկան, որը կարող էր և իր կաշին փրկել, և Հայաստանը փրկել, քանի որ իրականում մեր տղաները սրան ընտրության ժամանակ նաև Հայաստանում են եղել, իրոք հայ ազգը սրան ընտրել, այս ոչխարին ընտրելով, սա կարող էր երեքին էլ փակել և այդ բոլոր հարուստներին, տները նրանց տար արտասահմանցիներին որպես հյուրանոցներ դարձնեին և այլն կամ այն հերոս մարդկանց, որոնք տնակներում ինչպես Արայիկ Խանդոյանը և այլն, և դրանով ինքը կփրկեր և իրեն և իր պատիվը և հայ ազգի պատիվը այսօր, բայց այսօր իրենք բոլոր կողմից քարկոծում են, քանի որ ինքը փոքր ծաղրացու է և դրա համար ծաղրացու լինելով, չլսելով ժողովրդի պահանջը, մեկ Մանվել բռնելով, մեկ Ռոբերտ, մեկ Սրան, մեկ նրան բաց թողնելով, եթե հեղափոխություն էր, կանոնները անմիջապես փոխվում էին, բոլորին պետք է լսներ բերդերը և միլիարդները հետ բերեր հայ ժողովրդի համար։ Բացի այդ միլիարդները, որ նա հետ չբերեց, նաև անցավ նրանց ճանապարով և սկսեց նույնպես ինքը թալանել, նույնիսկ ամենաանգրագետ լվիկի հետ անցնելով գործարքնե և մյուսների հետ նաև գործարքի, դրա համար երկիրը հասցվեց այս վիճակի և նախորդ ֆիլմում ցուցադրեցի, Խարդախ 3 միլիոնի աղբ են գնում, իբր զենք անուն տնում 30 միլիոնի, նույնը Սերժի, նույնը Ռոբերտի, Ռոբերտը Հայաստանի զենքներ Ադրբեջանին վաճառում, Սերժը այլ գործողություններ, բոլորը դե լավ գիտեք, որը ինչով է զբաղվել երկար բարակ, այս մասին չասենք։ Եվ այսօր պարս, որոնք նույնպես պաշտոն չունեն այսօր և պաշտոն են ձգտում, քննադատում են Նիկոլին, տեղին են քննադատում, ես չեմ կարող ասել, որ սխալ են ասում, բայց վերջում կիմանանք ինչի մասին է։ Նիկոլիկ, դու ինձնից հարցրել ես, որ մեր պապերի կառուցած դադիվանքը քո միստորագրությամբ հանձնում ես թշնամիներին, ճիշտ է խոսում, և Նիկոլը ոչ մեկի հետ չի խորտակցել։ Ստեղծված ճգնաժամից առանց նոր կորուսների դուրս գալու ժամանակը հրամայականը քաղաքացիական պատերազմի վտանգից խուսափումն է, դա կործանարար կլինի հայցյան համար, Լևոն Տեր-Պետրոսյան, կարծես ինքը հայ ազգի միակ օգնականն էր և այսօր կործանարար կլիներ, եթե առաջին նախագահն ես և բոլորը քո ճտերն են, այս բոլոր տականքախումբը քո ճտերն են, ինչի չէ իր առաջի օրվանից հենց դու ինքդ կազմակերպում արդեն 80 մոտ ոչխար, գոնե վերջին տարիները Հայաստանում նորմալ մարդու անուն հանեիր։ Նախագահ Արմեն Սարգսյանը մամուլից է տեղեկացել պատերազմը դադարեցնելու և զինադադարի մասին, ճիշտ է խոսում, որովհետև Նիկոլը և Արայիկը Արցախի այդ ամենը գաղտնի են պահել, թե ինչ են գաղտնի պահել, նրանք այդ մասին հենց իրենք կխոսեն։ Մարդիկ, ովքեր ասում են Շուշին ընկել է, ինչ գործ ունեն իրենց աթոռներին, Հրան Մելիք Շահնազարյան, ճիշտ է խոսում այս մարդը, եթե Շուշին ընկել, այսինքն պետք է հրաժարական տային։ Հայրենիք կուսակցության նախագահ գեներալ Արտուր Վանեցյանը երեգլքել է Շուշիի մերձակա Շոշ գյուղի ինքնապաշտպանության դիրքերը, Թերթի խմբակի Ռեգինա Պրազյան, և սա
փորձում է այսօր դուրս գալ որպես ընդդիմություն Նիկոլիտ դեմ։ Խոսենք արագ, որպեսի որևէ գործարքի չեմ գնացել և գործել եմ այնպես, որ ունենամ բոլոր հարցերի պատասխանները և մաքուր դուրս գամ։ Այս հիմարությունը, ինչ որ Նիկոլը կարդում է, Նիկոլը ինքը, ինչպես նշել եմ, ադեկվատ չի, բայց կարող էր, քանի որ ազգը հավատացել էր իրեն, հայաստանցիները, այդ կարելի ասել զոմբիները, կարող էր ինքը և ինքը փառապանց ղեկավար լինել և փրկել ազգին, բայց ինքը գնաց իր խարդախ նախահայրերի ճանապարով։ Եվ վաղը հավաքվելու է միտինգ, Նիկոլի հարցն են քննարկելու և ճգնաժամից ինչպես դուրս գան, 17 կուսակցություններ հավաքվելու են Թատերական հրապարակում, որի անունը դրել են Արցախ հրապարակ։ Եվ գիտեք ինչ է հենց այստեղ հավաքվել, ոչ թե կենտրոնական հրապարակում, կան օրինակ ստադիոնի մոտ, Մատենադարանի կամ այլ տեղերում, քանի որ սա մեծ է, ոչ պատճառը դա չէ, քանի որ ինչ կատարվում այստեղ, դա թատրոն է, դա միայն թատրոն է, դրա համար նրանք միշտ հավաքվում են այստեղ այդ թատրոնը հայ ժողովրդին ցուցադրելու համար, պետք է դա էլ լավ հասկանալ։ Ինչ եմ պատմելու ես իմ երեխաներին, որ իրենց պապան պարտվող բանակի զինվորը, երբ որ մարդը մինչև կյանքը մի կոմ դրած, մահի ճանապարով գնալով, պայքարում է, ես ինչպես եք այդ ղեկավար կոչված այդ հիմնականում 4 տակակներ այդ մարդկանց ուղարկում ռազմաճակատ, հենց ես մասին է խոսքը, ինչ իրավունքով և ով եք դուք։ Իմիջելլոս Նիկոլ Փաշինյանին շատ շուտ նկատողություն եմ արել, ոչ միայն ես, նաև շատ մարդիկ, ընդհանրապես ոչ ինքը պետք է շատ լայֆեր մտներ, ոչ էլ ընտանիքը, և ամեն օր առավոտից երեկո կամ այս իրեն աղջիկն է կամ կինն է կամ չգիտեմ, ինքը առավոտից երեկո ելույթներ են ունենում տարբեր հիմարություններ, որը դրանով վարկապեկում են առաջին անձնավորությանը, միևնույն ժամանակ նաև Հայաստանը։ Եվ մարդիկ կորցրել են իրենց զավակներին, եղբայրներին, հարազատներին, Արցախի կեսը տուն տեղ ամեն ինչ կորցրել է, և մի ժամացույցի քրոջ սենյակի մասին և տափակ արտահայտություններով փախասներ բանակից և այլն և այլն։ Եվ Նիկոլը երեկ նաև մի սխալ արտահայտություն արեց, կինս ու տղաս ռազմաճակատում են, որ ռազմաճակատում են, նույնիսկ ամենա պատասխանատու պահին սուտլիկը չի կարող իրեն նորմալ պահել, նորից ստեց։ Եվ Տոնոյանը, վիրավորական եմ դիտարկում համաձայնագիր է դավաճանություն ու պարտություն պիտակավորումը։ Իմիջալը ճիշտ է ասում, բայց Նիկոլը պետք է դա համաձայնեցներ։ Երանի երեկ այդպես էլ չարտնանայի, և հիմնական մեղքը ինֆորմացիան է, ինֆորմացիա տվողը, և այս հաստագլուխ լակոտին միշտ ասել եմ, որ ճիշտը, ազգը պետք է ճիշտը իմանա, և խապելով դու այսօր դարձել ես ազգի համար առաջին թեշնամին, քանի որ ինֆորմացիա տվողը պետք է կամ ճիշտ է տա, կամ չիմանան ով է տվողը, միայն ռադիոյով հայտարարվի։ Հայազգը չի պարտվել, պարտվել է առաջնորդը, իսկ պարտված առաջնորդը պետք է հեռանում։ Եվ այս նույնպես պաշտոնի ձգտող անձնավորությունը և սրանմանները, որոնք վաղը պետք է քարկոծեն Նիկոլին, սատարում եմ հրաժարական չեն տալու, նաև կան մարդիկ, որոնք կանգնած են սրանց կողքը, և հիմնականում դա հասարակ զինվորներն են, որոնք մարտի դաշտում եղել են տեսել ճշմարտությունը։ Այժմ խոսենք ճշմարտության, երկու ճշմարտության մասին։ Մի կողմում
Նիկոլը կարծել է, թե կանգնած են նաև ԱՄՆ-ը և Եվրոմիությունը, կանգնած է եղել Սորոսը, Լևոնը, Նիկոլի գլխին, պատժերշկա ասած ձեր խոսքով, մյուսում կանգնած է եղել Պուտինը այս չորս սրիկաներով, որոնք պատերազմը իրականում կարող էր ավելի նպաստավոր մեզ համար, թե գուս այդ պահը կանգնվեր, և հատկապես Շուշիի հարցում, և դիրքեր թողնելու, փախչելու, մարդկանց համոզելու այս չորս սրիկաներն են։ Արցախը լինելով այս երեքի հայրենիք, Նիկոլի թիկունքին կանգնելու, թե հենց Նիկոլին գային կաբինետ մտնեին, գլխից խփեին, 1 միլիարդ դնեին, զենք առնեին ու ասեին, տեսեք ժողովուրդ ինչ արեցին, ամենամեծ սրիկաները սրանք են, ոչ թե Նիկոլն է, և այս աննասունը նրանց հետ նույնպես, որին ցանկանում են փոխարինել Նիկոլով, դա նույն Ռոբերտն է, միայն այլ արտաքինով, և մյուս կողմում կանգնած է եղել Էրդողան և Ալիևը։ Ինչ է այստեղ տեղի ունեցել? Տեղի ունեցել հետևյալը. Պուտինը, ինչպես նշեցի նախորդ, այս ամենի մասին տեղյակ է եղել գործարքի, որսագործարքի, սրանց միջև տեղի ունեցել, և ինքը այստեղ մեծ փայտ է պահանջել, քանի որ սրանք ասեր լրիվ կտամ հայերին, սրան էլ կասեր լրիվ տալիս եմ ադրբեջանցիներին, դրա համար գործարքի մեծ փայ է վերցել է ինքը, միգուցե նաև Էրդողանի հետ կիսվելով։ Ինչպես նշել էին, նաև մեղրիով ճանապարհ են տալու, և դա էլ նույնպես հաստատվեց։ Եվ այստեղ իրականում ինչ է կատարվում։ Նիկոլը մտածում է, որ Սորոսը, Լևոնը կանգնած են իր հետևին, Ռուսաստանը պետք է օգնի, բայց Պուտինը հենց երկրորդ թե երրորդ օրը պատերազմի հայտարարեց, որ Ադրբեջանը և Թուրքիան մեր լավ պարտներներն են, այսինքն Նիկոլը ռադդ քաշ։ Իրականությունը մի փոքր այլ է հիմա ստացած լուրի համապատասխան վերջում կասը։ Եվ Պուտինի նպատակն է սրանց դնել կառավարության իր հելու հնազանդ ծառաներին, քանի որ Նիկոլը արևմտամետ է, փորձում է նորից սրանց վերադարձնել իրենց դիրքերը, և այս պատերազմը իրենց մեջ արդեն պարս Ադրբեջանից եկած հավաստի լուրերի համապատասխան, թե ինչու են այն 7 գեներալներին և պաշտպանության նախարարին բռնել և տարել Թուրքիա, այնտեղ ծեծելով, որ չէին ուզում հայերի դեմ մինչև վերջ նորմալ կռվեն, պատճառը նաև, եթե այդ 7 գեներալները մնային, նրանք նույնիսկ պարտվելու էին, այն պատճառով, որ Ալիևը մնար առանձին պետություն, քան թե մնար որպես Թուրքիայի վասալի վասալ։ Դրա համար Ալիևի տերը Էրդողանը նրանց տարավ Թուրքիա, և միգուցե արդեն ոչնչացրել է։ Այստեղ սրանք հրահանգ ունեին Պուտինից, որ պատերազմ է լինելու, և այդ պատերազմը այնպես է կանելու Նիկոլին ռադանեք։ Նիկոլին քանի անգամ առաջարկեցին, Նիկոլը չլսեց, և եթե Նիկոլը խելացի լիներ իր գլուխը փրկելու համար, հենց 10-րդ օրն էր, կարծեմ ասել էին, պետք է հրաժարական տար և թիմից ներողություն խնդրելով ամբողջ թիմով հեռանային կառավարությունից։ Նիկոլը դա չարեց, Նիկոլը մինչև վերջ այդ հիմարությունը վերցրեց իր ուսերի վրա, հասկանալով նաև, որ այստեղ այլ խաղ է գնում։ Նիկոլը արտաքին գործերի մինիստրին ուղարկեց ԱՄՆ, բայց այնտեղից նա վերադարձավ դատարկած ձեռը։ Նիկոլը հասկացավ, որ Պուտինը ոչ մի զենք, ոչ մի օգնություն Նիկոլին չի տալու, թեկուզ եթե Հայաստանի վրա էլ հարձակվեն, որը նույնպես տեղի ունեցել։ Եվրոմիությունը լուրը միայն մի քիչ ֆրանսիաներան հանգստացած, մնացածի պետք չէր, նույնիսկ Անգլիան առհամարեց և բլոկադա դրեց ՕՆ-ում, ՄԱԿ-ում։ Հարցը այստեղ ինչում է։ Հայաստանի վերանալու հարցն է, թե միայն Արցախի, իհարկե Հայաստանի, բայց ոչ միայն Հայաստանի։ Այստեղ արդեն
Երեկվա ուղարկած հաղորդագրությունից արդեն պարզ էր, որ իրականում ինչ է կատարվում այս երկու սիրահարված զույգերի մեջ, տնենք ավելի մոտ, որպեսզի հասկացվի։ Եվ այդտեղ նաև այս ազնվորությունները, որոնք նույնպես փորձում են մի քանի հազար դոլարի տերդառնալ, մի գործի տերդառնալ, բոլորը դավադրություն են կատարել Նիկոլի հանդեպ, և այս բոլոր աղբակույտ, այս բոլորը միասին հայ ազգի դեմ կատարել են հանցագործություն, պարտվողական կեցվածք ստեղծելու և խանգարելու թե Արցախում, թե Հայաստանում, որպեսի Նիկոլը պարտվի կամ հրաժարական տա։ Միայն Արմեն Սարգսյանն է այդտեղ հեռու ամեն ինչից։ Արմեն Սարգսյանի ունեցած միակ ամենահզոր կապը Prince Charles-ի հետ, ինձ թվում է, նա կարող է օգտագործել։ Արմեն Սարգսյանը ճիշտ է անգլիական լրտես է, բայց կարող է նույնիսկ Հայաստանի և Արցախին կցել Անգլիային այնպես, որ մենք միշտ կատարենք Անգլիայի հրամանները և փրկել այ ազգին ոչնչացումից։ Միակ հույսը և հնարավորությունը այս անձնավորությունն ունի։ Դրա համար պետք է նրան շատ չկպչել։ Եթե հաջողվի, որ Նիկոլին հանեն, Նիկոլը հիմար կլինի, դուրս գալուց առաջ պետք է կառավարությունը հանձնի Արմենին, և Արմենն էլ կամ Նիկոլը կամ ազգային ժողովը Նիկոլի հայտարարի, որ 4 ամիս հետո կամ գարնանը կլինի միայն ընտրություններ, մինչև այդ Արմեն Սարգսյանն է Հայաստանի առաջին մարդը, իսկ Արցախում նշանակել Սամվել Բաբայանի, եթե այնտեղ նույնը կկատարվի։ Փաշինյանը ստորագրեց հողերը վերադարձնելու ցավալի փաստաթուղթը, տեքստը ներկայացնում եմ այստեղ, կարող եք կարդալ, իրոք երևի չէլ հասկացել ինչի տակ է ստորագրում, որպեսի ժամանակ չկործնենք ես չկարդամ և առողջություն սել չի ներում, միայն 9-րդ կետը, ապա արգելափակելու են բոլոր տնտեսական ու տրանսպորտային կապերը ռեգիոնում, Հայաստանը ապահում է տրանսպորտային կապ Ադրբեջանի արևմտյան շրջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև։ Տրանսպորտային այս կապը հսկում է Ռուսաստանի Դաշնության այդ սահմանապատ ծառայությունը, կողմերի համաձայնությամբ կառուցում է տրանսպորտային ուղի Նախիջևան և Ադրբեջանի արևմտյան շրջանները իրեր հետ կապելու համար։ Ամենակարևոր պունկտը և ամենավտանգավոր պունկտը այստեղ սա է, և իրականում ինչ է կատարվում։ Ըստ երեկվա Ադրբեջանի այն մարդիկ, որոնց նույնպես և այդ հրամանատարները, որոնք բրդվել են, ձեռք չի տալիս այս ամենը, նրան ձեռք էր տալիս, որպեսի մնար հայերի ձեռքում, իրականում այստեղ մի քիչ կարտեզը լավը չէ։ Էրդողանը վերցրել է իր հսկողության տակ Սիրիայի նավթը, միևնույն ժամանակ նաև այստեղից եկող բոլոր նավթամուղները իր հսկողության տակ է վերցրել։ Նաև Ադրբեջանից եկող նավթը կարող է Վրաստանով չասնի անցնի նաև այդ մեղրի ճանապարով։ Միևնույն ժամանակ ինչ է կատարվում։ Եվ հանելուկը հենց սրա մեջ է տեղադրված, որ սա տալիս է ամեն ինչի պատասխանը։ Ռուսաստանը, լինելով նավթագազային պետություն, միևնույն ժամանակ Ղազախստան և Միջին Ասիայի երկրներ, Թուրքմենիա և այլն, ինչ է ցանկանում Պուտինը Էրդողանի հետ կատարել։ Սա մեզ համար ճակատագրական շատ վատ երևույթ է։ Եվ նրանք եկել են համաձայնության, ես չգիտեմ, սա այս հարցը երևի 1-2 օրից կամ մինչև հաջորդ շաբաթ պարզենք մեր կապերով իմանալուց հետո, թե Անգլիան կամ Ամերիկան տեղյակ են սրանից, կամ սա նրանց ծրագիրն է, նրանց ձեռք է տալիս, թե չէ։
Թուրքիան վերցնում է այս ամբողջ նավթը, միևնույն ժամանակ ոչնչացնում են Իրանին, Հայաստանին, Վրաստանին, և Թուրքիան միջին ասիական երկրների հետ միանալով այսքանը լինում է ամբողջությամբ Օսմանյան կայսրությունը, ինչպես կար։ Իսկ վերևում ռուսական կայսրությունը, և սրանց թվում է, որ Անգլիան կամ Ամերիկան պետք է համաձայնվի, որ ամբողջ նավթը, գազը լինի իրեն ձեռքում, և գինը, և երբ ցանկանան փակեն բացեն։ Ահա թե ինչի համար այդպիսի սարսափելի պատերազմ տեղի ունեցավ Արցախում, և միևնույն ժամանակ լուրային նրանց այս տերը, որը իբր Հայաստանի դաշնակիցն է, դաշնակիցը մեզ, ինչպես թուրքերը, այնպես էլ մեր դաշնակիցը հարվածեց հետևից։ Եվ Նիկոլ Փաշինյանը, տեսնելով, որ տրված խոստումների համապատասխան ոչ ԱՄՆ-ը, ոչ Եվրամիությունը, ոչ Սորոսը իր կապերով, նույնիսկ Անգլիան Ադրբեջանի կողմն անցավ Արցախի վերաբերյալ մակում կատարված ինչ-որ որոշում էին ընդունում, հասկացավ, որ մնացել է մեն-մենակ։ Այդ ժամանակ Նիկոլը պետք է կառավարությունը անվնաս տար սրանց և սուսուփուս հեռանար, նույնպես երկրից հեռանար, նաև իր ամբողջ խումբը, որովհետև որոշ չափով գումարներ ունեին, կարող էին հեռանալ։ Չկատարելով, Նիկոլը այսօր հարվածի տակ է դրել իրեն, իր ընտանիքը, այդ ազգային ժողովը, իր մինիստրներին, ընտանյոք հանդերձ բոլորին և իր ամբողջ գերդաստանը դրել է հարվածի տակ։ Դրա համար իմանալով այսքանը, ես առաջներում ունեի երևի մեկ ամիս առաջ Վովա Փաշինյան ընդունիր առաջարկս, թե ինչ նման մի ֆիլմ ունեմ, օրիականում ինչ է կատարում։ Եվ Նիկոլին դրել էին նրա համար, որպեսի հողերը մի քանի շրջան տար, փուլային ճանապարհով, Նիկոլը մտածել էր այդպես, բայց Նիկոլը չէր մտածել, միայն այս տականքները տեղյակ էին դրանից, որ ըստ այս համաձայնության պետք է կայծակնային արագությամբ մեծ ուժերով Արցախի վրա հարձակում լինի, և այդ հարձակումը ոչ թե նրա համար էր, որ այս ոչխարները, որ մտածում են, նորից կմտնեն Պուտինի տրոսիկը, այլ նրա համար է, ահա, այս սրա համար։ Քանի որ այստեղ Հայաստանը և Վրաստանը խանգարում են, և վրացիկ չհասկանալով միայն մեզ վնաս տալու համար իրենց տարածությունով թողնելով նույնիսկ տերորիստներին, որ բերեն Արցախի դեմ կռվի, կվերացնեն այդ երկուսը և կդառնա երկու խոշոր նավթարդյունաբերական պետություններ, Ռուսաստանի ֆեդերատիվ և Միացյալ Թուրքական Էմիրություններ։ Այդպիսով նրանց կնքած Պուտին, Էրդողան այդ գաղտնի պայմանագրի մասին, և որ այդ իրոք մարդ անձնավորություն այդ գեներալներին, միգուցե արդեն կնդակահարել են, և նրանց մարդիկ, որոնք Ադրբեջանում նույնպես կան նորմալ մարդիկ, նրանք հայտնեցին այս լուրը, որ հիմնականում ինչ է տեղի ունենում։ Դրա համար հաջորդ պահին սպասեք ուժեղ հարված Հայաստանին, թե դա երբ կանեն, միգուցե ավելի ուշ, քան Իրանի վրա, քանի որ Հայաստանի սահմանը լրիվ մաքրեցին, մի փոքրիկ մասը մնացել Իրանի վրա հարձակվելու, Իրանի վրա միգուցե Ամերիկան հարձակվի, միգուցե հենց Թուրքիա, Իսրայելը հարձակվեն Իրանի վրա, Ամերիկա, Անգլիա իրենց անունը այդտեղ էլ չերևա, և գազանավթամուղները տան սրան, իսկ Պուտինը և Էրդողանը իրար մեջ բաժանեն, թե որը որքան գազ և նավթ է մատակարելու Եվրոպային, ասիական երկրներին, Չինաստան և այլը։ Սա է ամբողջ հարցը, և դրա համար մենք ընկանք այսօր ոտնատակ, ազգովի ընկանք ոտնատակ, և այսօր մեղադրել Նիկոլին
պետք է մեղադրվի Նիկոլը մի քանի հարցերի համար։ Նիկոլը կարող էր և Պուտինից, և ԱՄՆ-ից, և բոլորից անկախ լինել, խաղալ կրկնակի եռակի խաղ, սրանցից վերցնելով գոնե 20 միլիարդ գումար Լևոնից, շներից, բոլորից միասին, 20 միլիարդից 10 միլիարդի զենքն էր, մնացածը համաձայնեցներ, օրինակի համար Չինաստանի հետ, որ պատերազմի ժամանակ պետք է գան օգնել և կստանան այսքան գումար։ Եվ այս պատերազմը մենք չենք պարտվի։ Դա Նիկոլի Սերիկայցինը դրա մեջ է, որ լֆիկ-մֆիկ դրանց հետ 100,000, 200,000-ի խաղերի մեջ էր մտել և մոռացել էր, որ ինչի համար են իրեն տրել, հայազգը ընտրել ղեկավար։ Դրա համար ինքը իր տապալման արժանի անձնավորությունն է, բայց կառավարությունը չպետք է հանձնվի սրանց, կառավարությունը և վաղվա միտինգին մեկ գնա։ Արցախում կրվող զինվորներից մեծ մասը տեսել է, որ դա դավադրություն է կատարում, մի կողմից Նիկոլը իր կնոջ հետ, մի կողմից սրանք, և վերջում դուրս եկավ այնպես, որ Նիկոլը մտածում էր, որ Պուտինը միայն մի քանի շրջան պետք է տա, երբ որ ասավ Շուշին, ինքնուարայիկը հասկացան, դրա համար պետք էր արդեն հայտնել ժողովրդին, կամ շատ շուտ դուրս գալ, հասկանալ խաղի իրականությունը ինչ է կատարում, քանի որ Նիկոլը ոչ մեկի հետ չի կիսվում, խորտակցություններ չի վարում, չի ցանկանում իմանալ, թե աշխարհում ինչ կա, ովքեր ինչ են մտածում հենց իր մասին, միայն կեղծ ֆեյքերով զբաղվելով, իրեն գովաբանելով, որ ժողովրդը իրեն ընդունի, դրանով վերջացավ իր ապագան և միգուցե նաև կյանքը։ Բայց այստեղ միակ տարբերակը, որպեսի Հայաստանում Նիկոլը ազգային ժողովում հայտարարի ազգային ժողովը Նիկոլին հեռացնել, ժամանակավորապես մինչև գարուն լինի Արմեն Սարգսյանը բոլոր պատասխանատվությունը Արմեն Սարգսյանի վրա ընկնի, Արցախում Սամվել Բաբայանի վրա։ Դա կլինի ամենաճիշտ տարբերակը այս պահին։ Եվ պատրաստվել, խուսափել այս մտադրությանը։ Եթե սա մտածել են և նրանց դաբրո են տվել անգլիացիք, ապա մենք ոտնատակ կտրվենք և կգործենք։ Մի գուցե կոչվի հայկական վիլայը, թուրքեր են սովորող հայեր լինեն, որոշ չապում մնան նույնը վրացիները։ Իսկ եթե ոչ, ապա կվերանա Հայաստան պետությունը նույնպես։ Սա նախնական խաղ էր, որից հետո ավելի խոշոր հարվածի սպասեք։ Նույնը նաև Ադրբեջանի այդ գեներալները և այն հասարակությունը, որը հասկանում է այս ամենը, հասկացել էին, որ իրենք ոտնատակ են տրվելու, որպես Ադրբեջան այդ իրավիճակով ապրելով ավելի լավ է, քան միանալ Էրդողանի մեծ խալիֆայությանը։ Այդտեղ միանալու են Ղազախստանը, Թուրքմենիան, միգուցե Ուզբեկստան, մի քանի երկրներ նույնպես միանան դրան, ինձ թվում է Ղրղստանը չի միանա։ Իսկ Ռուսաստանը վերևից, Թուրքիան ներքևից, և մենք կանհետանանք Քարտեզի վրա։ Իսկ դրա համար Պուտինի պահվածքից արդեն երևում էր, որ ինքը ոգևորության մեջ է, որ շուտով ինքնը իր եղբայրը դառնալու են միապետեր, հյուսիսային նավթագազամուխ, հարավային նավթագազամուխ և ում վինտիլը կուզեն կպակեն, չհասկանալով, որ Անգլիան, որ մատ թափտվեց, իրենց երկուսին էլ կպակի։ Եվ միևնույն ժամանակ վերացնում են արանքում պետություններ և իրար նկատմամբ այլևս արդեն հարցեր չեն ունենում, միգուցե նաև միանան որպես մեկ միություն ռազմական նաև դաշինքի մեջ մտնում։ Եվ այս ոչխարներին խորհուրդ, որ հանեք գումարները, իմիջալյոց գիտե, որ Սերժ Նարիմանովը 4 միլիարդ գումար ունի
Պրինց Չարլզի մոտ մի քանի միլիարդ սրանք միասին և Լևոնը ունեն օֆշորներում, հանեք այդ գումարը և զենք կնեք, այդ ամենը ձեզ չի փրկելու։ Եվ միլիարդը կյանքում չեք հասցնի ուտել, իսկ սատկելու համար դա կապահովեն նաև ձեր տերերը, այսքանը։